Աշխատանքային գործերով գնացել է իր հարցերով, էլի աշխատանքային։ Դե ասացին ընդմիջման է դուրս եկել։ Դե ընդմիջում է, իհարկե, ժամը 2-ին ավարտվում ընդմիջումը, ինքը աշխատանքային գործերով։ Երբ Հրապարակ օրաթերթը մի հոդված էր գրել, որ Լյուդվիգ Գյուլնազարյանի մասնակցությամբ վթար է տեղի ունեցել, դուք ակտիվորեն մեկնաբանություններ էիք գրում, որ սուտ է, կեղծիք է, սակայն ներքին գործերի նախարարությունից հաստատել էին, որ այդպիսի բան է եղել եւ մեքենայում եղել է Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Կեղծիքը եղել է նա, ինչ որ ավել բաներ են իրան գրած եղել, զուտ կեղծիք է, ես դրա Ինչն էր եղել ավել։ Ավել որ քրեական, ես ինչ հեղինակություններ, քրեական գործերով, ես ինչերով բաներով տենց գնում է, բայց այդպես բան գոյություն չունի։ Քրեական վարույթ չկա նախաձեռնված։ Ինչ վարույթ։ Ես տեղյակ չեմ, ես դրանից տեղյակ չեմ, բայց գիտեմ, որ ինքը մաքուր է, որ Ինչի եք մեծ-մեծ խոսում։ Մեծ-մեծ ես չեմ խոսում, Հրապարակը շատ սխալ անընդհատ բաներ է գրում ու անընդհատ շեշտում են։ Դուք կարողացաք ապացուցեք, որ դուք ճիշտ եք։ Ինչով։ Ես ձեզ հարց տվեցի։ Վթարը, բա ուղղակի որտեվ իրանք նշում են վթարա տեղ ունեցել, как будто եսի ինչ ա եղել, մարմնական վնասվածքները, սկոռի, վերտալյոտ բանման ա եկել կամ եսի ինչ ա եկել։ Ոչ մի բան չի եղել իրա մեքենային, ոչ մի բան չի եղել։ Ավտովթար չի եղել։ Վթարը կարող լինի այն, որ ասենք մեքենա, չգիտեմ, ուժեղ վնասված լինի։ Դուք ով եք։ Ոնց դուք ով եք։ Հա, ով եք, որպես ով եք, ոստիկան եք։ Ես ոստիկանության աշխատակից եմ եղել, պաշտպանության նախարարության աշխատակից եմ եղել, 14 տարի ծառայել եմ Հայաստանի Հանրապետությանը։ Մինչև ե՞րբ։ Հիմա ինչ եք անում։ Հիմա ում եք ծառայում։ Հիմա մեր հայ ժողովրդին։ Լյուդվիգ Գյուլնազարյանի վարորդը չէ։ Այո։ Հաստիքով վարորդ։ Այո, Հրապարակի հաստիքով քոմենտին դա ի՞նչ է նշանակում։ Դե տենց մեկնաբանել էին այլ քաղաքացիներ, ձեր մեկնաբանությունները։ Ոչ մի, ես նայել եմ, ես հետևել եմ, ոչ մի տես բան չի եղել։ Լավ, ձեր տեսանկյունից ինչ է եղել, կպատմեք։ Ինչ է, վթարը։ Հա, ինչպես է եղել։ Մեքենան կանգնած ա եղել, հետևից Nissan Մակնիշի մեքենա ա եղել, երեք մեքենա են եղել, համայնքապետինը։ Հիմա հերքում եք նախարարությանը։ Ո՞րն եմ հերքում։ Գործերի նախարարությանը, որովհետև Ես ասում եմ վթար, անենց են նշում, անենց են նշում վթար, ես ասում եմ как будто եսիմ ինչ ա եղել։ Ես այդ դրանից եմ բարկանում։ Ներողություն, վթարը հենց վթար ա նշանակում, եսիմ ինչ որ ճանապարհատրանսպորտային պատահար ա եղել դա։ Ահա, թող մի հատ սիրում տենց լինի, ոչ թե միանգամից, չգիտեմ, վթար ա տեղի ունեցել, շեշտակի։ Եթե երեք մեքենա իրար են խփել, ի՞նչ ա։ Ինչ։ Եթե երեք մեքենա իրար են խփել։ Ես ասում եմ, անենց ա նշվում վթար, վթարի ա ենթարկվել, как будто ես ասում եմ,